Այսօր ես կարաչարգեի շատ ազատ ոչով զրուցում ենանք այս թեյի սուրճի շուրջ տնտեսական իրավիճակի մասին։ Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը տնտեսական վերլուծաբաների եւ տնտեսական թեմաներ լուսաբանող լրագրողների հետ հանդիպում զրույց է ունեցել։ Առաջին թեման համավարակի հետևանքների չեզոքացման համար կառավարության ավելի քան 20 ծրագրերի վերաբերյալ էր, որոնք ուղղված էին քաղաքացիների խնդիրների լուծմանը։ Այդ ծրագրերի շրջանակում Մարտոնյալ վարկերի տեսքով աջակցություն տրամադրվեց բիզնեսին, արդյոք կառավարության գործողությունները բավարար էին։ Չեմ կարծում, որ որևէ լուրջ բան արվել է բիզնեսները փրկելու համար, ուղղակի փրկել բառն եմ օգտագործում, որովհետև մի ամբողջ ոլորտ ոչնչացման եզրին է կանգնած, եւ խոսքը պետք է գնա տվյալ դեպքում ոչ թե արտոնյալ վարկերի մասին, այլ խոսքը պետք է գնա մի շարք միջոցառումների մասին, առաջերդին հարկային արտոնություններ, օրինակ 1 տարի չարգել ընդհանրապես ոլորտը որևէ հարկատեսակով եւ այլ եւ այլ եւ այլ պետք է կոմպլեքս միջոցառումներով առաջ գնալ։ Երբ որ բիզնես ամբողջությամբ կաղնած է, դու արտոնյալ վարկ տալով դու խնդիր չես լուծում, դու միայն վարկային բեռն ես ավելացնում այդ բիզնեսի վրա։ Տնտեսական հեղափոխություն, բարակապակցությունը կեղծ է, ընդգծում է տնտեսագետ Արմեն Գրիգորյանը։ Տնտեսություն եւ հեղափոխությունը, որ ասում են տնտեսական հեղափոխությունը, այդ բարակապակցությունը սուտ է, դա կեղծ է։ Տնտեսությունն ու հեղափոխությունը չի կարելի նույն նախադասության մեջ օգտագործել։ Տնտեսությունը չափելիություն է սիրում, կանխատեսելիություն, ինչքան կայունություն ենք անլավ, իսկ հեղափոխությունները դրանք փոփոխությունների շրջան են։ Ինչքան շատ ասեն հեղափոխություն, այնքան այդ ներդրումները չեն գա։ Ինքդ նաև քաղաքական գնահատականի տեսանկյունից է խանգարում ներդրումներին։ Ու սկզբունքային բան ասած հիմա Արմենը, ես մոտ 2 տարի առաջ չեմ հիշում ինչ որ մի հարցազրույցում ասացի, որ հեղափոխությունը վատագույն բրենդն է բիզնեսի համար։ Եվ ինչքան շուտ այդ բրենդից հրաժարվեք հանուն ներդրումների, այնքան ավելի լավ։ Չեն ուզում հրաժարվել։ Սա կարելի է նաև զուգահեռնել ու որոշ տանել միգուցե այն ժամանակահատվածի հետ, երբ ես նախագահ էի Հայաստանի Հանրապետությունում։ Ну, երևի պետք է հարցին պատասխանել, ինչ է պետք ներդրողի համար։ Որն է երկրի մրցակցային առավելությունը։ Եվ կներեք, ինչ կարգի տնտեսություն ես դու ուզում կառուցել։ Եթե այդ հարցերի պատասխանը հստակ չկա, չի ձևակերպված, չի հարճակված տնտեսական մոդելը զարգացման, ներդրումները լինելու նոյակի պատահականություն։ Խոսվեց նաև ամուսարի մասին, մասնավորապես քննարկվեց պաշտոնյաների լրությունը այս հարցում։ Այն ինչ կատարվում է ամուսարի հետ, դա ոչ միայն հանքարդյունաբերության հարց է, դա պետական կառավարման նաև ձախողման հարց է։ Իհարկե անընդունելի է, որ մի խումբ մարդիկ շատ բարի նպատակներով արգելափակում են ընկերության գործունեությունը անօրինական ձևով, ակնհայտ է։ Հիմա այստեղ պետությունը իսկապես անելիք ունի։ Եթե չպետք է աշխատի, այդ որոշում պետք է պետությունը կայացնի, այլ ոչ թե մարդիկ տարուկես, թե 2 տարի ինչ-որ տնակներում սար են պահում։ Պատկերացնում եք, նույնիսկ ձևակերպում է։ Ասում ու մեր սարը պահում ենք։ Հասկանում եմ այդ մարդկանց սենց էմոցիոնալ վիճակը, նաև բնապահպանների էմոցիոնալ վիճակը։ Բայց սա ուղղակի արձանագրում է, որ այս երկրում պետություն գոյություն չունի։ Եթե պետությունը այսքան ժամանակում չկարողացր կողմնորոշվի, թե ինչ ենք անում։ Հիմա ես տվյալ դեպքում այդ շմակը չեմ կարդացել, չգիտեմ մանրամասները ինչպիսին են։ Մի բան պարզ է, եթե կա գոնե փոքր ռիսկ բնապահպանական, ուրեմն չպետք է աշխատացնել։ Ինչքան ես հասկանում եմ, ոչ մեկը չի հայտարարում, որ չկան ռիսկեր։ Ոչ մի պաշտոնյա հստակ չեն ասում։ Ես ենթադրում եմ, որ կա ռիսկեր, եթե կա ռիսկեր, ուրեմն չպետք է աշխատացնել, բայց որոշումը պետք է կայացնի պետությունը։ Վերջը դուք կաք թե չկաք։
Deci partia avocară voroșum կայացնելու համար եք ստանում, ոչ թե պարտավորջարը, աշխատավարձը ստանում եք որոշում կայացնելու համար, ղեկավարի գործը որոշում կայացնելն է, կայացրեք որոշում. Երկրորդ նախագահային հարցին նաև կոռուպցիայի դեմ պայքարի կառավարության գործիքակազմի մասին, մի թե արդյունավետ է մեկից վերցնելու եւ մյուսին տալու վարվելակերպը. Կա մի զանգված, որի համար հաճելի է լսել, նաև որ ուզում է հավատալ, որ մեկից վերցնելու են եւ իրենց են տալու. Աշխարհում ոչ մի հեղափոխություն չի վերցրել մեկից տվել մյուսին. Եթե վերցրել է, ապա վերջում փոշիացրել է եւ ոչ մեկին բայ չի ասել։ Ուղղակի ինձ պոպուլիստական մի բանաձև է, որը կիրառվում է եւ ցավոք մեր ժողովրդի մի մասը ընկալում է դա, ընդունում է որպես ճշմարտություն, համոզում է ինքը իրեն, որ դա լինելու է, եթե ոչ հիմա, ապա վաղը, մյուսով։ Եթե դա չի նշանակում, որ կոռուպցիայի դեմ պետք չի պայքարել, իհարկե պետք է պայքարել։ Պայքարել, ունենալ արդյունավետ կառավարում, հստակ որոշումներ կայացնելու ունակություն, սակայն նպատակին հասնելու համար պետք է ունենալ ներքին համերաշխություն, խոսքը եզրափակեց երկրորդ նախագահ Քոչարյանը։